pare tesirili hayrına gitner. Ay sor bidişarına gem, az kadir utyan nütü, aveli marramas noren, ıspürki yev artsakhi veraperya. Որբես հայ ամեն մեկ հայ իր համոզում ունի իր քաղաքարական ունի իր դեսլագան ունի աբակայի մասին գրեթե մեծ մասամբ ամենը գուզեն վերադառնալ իրենց հայրենիքը հոնաբրիլ բարգեշտորեն բարեգեցիկ խաղաղավիճակի մեջ աբահով Եվ անվտանգ։ Եվ այսօր համար մեր նախնիկները հիմնած են, ձևավորած են, գազմած են Հայաստանի Հանրապետությունը։ Ազատ, անկախ Հայաստան։ Աս երազանքով է, որ մեծ մասամբ հայությունը սպիրքի մեջ կապրի։ Աս երազանքի վրա հիմնված առաջին Հայաստանի Հանրապետության վարչարարական պատասխանատուները քրած են Հայաստանի սահմանադրությունը, որ Հայաստանի Հանրապետությունը դեռ պիտի գանգնի բոլոր հայերուն, ըլլանոնք ապրին Հայաստանի մեջ, Ալլա անոնք ապրին Ռուսաստանի մեջ, Ալլա անոնք ապրին Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, կամ Հարավային Ամերիկայի մեջ, կամ Աֆրիկայի մեջ։ Աս եղած դեսլագանը։ Հիմա հարցը աս է ներկայիս բոլոր հայության համար։ Հայաստանի ներկա վարչակարգը կգադարի այդ պաշտոնը։ Դուք պատասխանեցեք։ Ես համոզված չեմ, որ կկատարե։ Ինչու՞, որովհետև Հայաստանի անկախացում են ի վեր, անցյալ 32 տարիներու ընթացքին չգազմավորեցին սահմանադրությունը, որ ներգրավե Հայաստանին դուրս ապրող հայերու իրավունքներն ու բարտավորությունները։ Ամեն մի հայ ինքնինքը փարոյաբես բարդավոր գսկա իր ազգագիտին մասամբ եւ մեծ մասամբ հայրենիքին։ Բայց երբ այդ բարդավորությունը եւ իրավունքը սահմանադրականորեն չէ ձևավորված, ինչպես կարելի է սահմանել։ Կարելի չէ։ Ուրեմն Հայաստանի մեջ սպրկային գոչին օդար երգրացի, խորքի մեջ վիրավորական է, նախադական է, մարդը ունեցվածքը չունեցվածքը իր թիրքը ցկած գուկա Հայաստան եր ձան գոչին օդար երգրացի։ Երբ քաղաքացիները այդպես կգոչվին, օդար երգրացի։ Հիմա աս օրինական է, ես կսեմ ոչ որպես հայ, ուրիշ երգրացին գնացել, այո, մենք հայերս տարբեր թրություն ունինք մյուս ազգերեն, մենք հայրենազրկված ենք, ոման կսեն երգրազրկված ենք, Ավելի ճիշտ հայրենազրկված ենք, թուրքը հայրենազրկած է մեզի, մեզի մարդու իրավունք չէ տված, որ վերադառնանք մեր բաբենական հողերուն, այլադեցակ օրենքներ հանած է 1915-ին ետքը, որպեսզի Հայ անհատը չգարենա վերադառնալ իր բաբենական հողերը եւ դիրանանոց։ Սպյուրքը հայը, երբ որ կվերադառնա Հայաստան,
Բեդությունը իրեն գտնունի որպես դանդեր։ Չէ։ Օդար երկրացի։ Այս հիմնական հարցը, որ ցամանաթության մեջ պետք է փոխվի, մենք դարբեր ասկերու մեջ, թե ֆրանսացի, անգլիացի, ամերիկացի մեջ, մենք հայրենազրկված ենք բռնի գերբով։ Մեր նախնիկները բնաչնչած են թուրքերը, ատմացին հաջորդի բխոցին ցեղասպանության մասին։ Մեծ հորս սպանած են, որպեսի իր ունեցվածքին դիրանա։ Ադ եղած է թուրքի մտայնությունը, գգարթան ցեցի թալաթը, բեհդին շեքիրը, ինչ կխոստովանին։ Իմ Հայաստանի կառավարությունը, ադ հայրենազրկված հայուն, երկու թևերը բացած պիտի ընդունի, կամ խոչընդոտներ պիտի ունենա։ Ըստ փյուրքը հայը ուզե քար ծառայել Հայաստանի պետության, իր կարողականությունը դրամատրել երկրին։ Ունինք հազարավորներ ամեն մարզի մեջ, բայց Հայաստանի վարչարարական գազմը ապիսի օրեկներ հանած է, որ արգել կանգստանա։ Արգել կհանդիսանա։ Ասպիտի պիտի հասկնա Հայաստանի ժողովուրդը, բեդությունը արգել կհանդիսանա սպիրկայում քալու և իր բեդության մեջ ծառայելու, ոչ թե աշխատավոր, այլ բեդությունը գազմավորելու, ծևավորելու, գարկավորելու, օրինաթրելու, զորանալու։ Սպիրկի մեջ ադպիսի կարողականություն ունեցող անձիկ կան, հարյուրավոր, որ ամեն մարզի մեջ ալ գրնան իրենց օգուտ ու բերել Հայաստանին, պայմանավ որ անոնց պաշտոններ դրվի։ Ադոր համար Հայաստանը որպես ամբողջ հայության հայրենիքը պետք է ըլլա համահայկական կառավարություն, ոչ թե թբրոցը հազիվ ավարտած նկարչություն ունող կամ գիսաերգիչ կամ գիսաքարտուղար խորհրդարանի մեջ պատգամավորի աթոռներ գրավեն։ Հղգված, ուսյան, դարիներով փորձված թիվանաքետներ կան սպիրկի մեջ, ինչու անոնց կարելություն և հնարավորություն չդրվի, որքան իրենց հայրենիքին ծառայեն։ Ոմանք միցեն, որ լրտեցներ են, լավ, Հայաստան աբրողը, չգնար լրտեցը լան։ Այսինքն Հայաստան աբրողը ավելի հայրենասեր է, քան թե սպիրկի մեջ հեղողը, չէ, կսխալիք։ Ձարմը բդուկ ունենա, մասմը պտած են, մասմն ալ փալփլուն, հոդավետ, պրումն ավետ, ավելի ճիշտ, համեղ, ադձարը ըլլա սպիրկի մեջ կամ ըլլա Հայաստանի մեջ նույնն է։ Հայերում մեջ կամ պտածներ, հոդածներ, նեխածներ, թե Հայաստան, թե սպիրկ, բիդի ընդրվին, վերցուցեք Ռուսաստանի հայերը։ Մարդիկ կան, որոշ թիրքերու հասած են քիդական մարզի, ստեղծագործական մարզի մեջ, ռազմարդյունաբերական մարզի մեջ, արևդուրի մեջ, թիվանագիտության մեջ, ինչու անոնք պիտի սիրաչափին, որպեսի կան Հայաստանի մեջ պետական պաշտոններ վարեն, նույնը Ֆրանսիայի մեջ, ամերիկաներու մեջ, միջին արևելքի մեջ,
Hecata de hayastanı. Taptu putu neru getron tartadı korurtaranı. Badiv çipir her hayukyan. Yerpidi ıstapik vurtser lavakun. Teknazunere Allah hayastan da mısbir zarayetsine ser garabalukyan gazma vorman meç. Որբեսի ոչ թուրքը, ոչ ադրբեջանցին համարցագին Հայաստանի սահմանները ներխուժի։ Երեք, չորս հայ երդացարտներ զոհված են սահմանի վրա։ Ադրբեջանցին համարցակ կընդդագոց է ու գերթա։ Ով կպատասխանյանոց, ոչ մեկը։ Որով դեր վարչագազմը ադամ չունի, գարողություն չունի, գործուն ցուցած է պատերազմը, նվաստացած է, բիդի ենթարկվի անոր ուժեղը։ Հայաստանը որպեսի զորանա, պետք է իր 7 միլիոններից հայությունը ձարայեցնե իր ազգի զորացման։ 3 միլիոն մնացած են, մեծ մասամբ դարձած անդարբեր, գան մեջերնին հայրենասեր անգեղսներ, բայց ոմանք փարամոլ իրենց հաթորներու համար գմնան հոնդեղ և գհանցնեն հայրենի հողերը։ Քիդակցաբար և անքիդակցաբար, գամովի և առանց գամքի, բայց արդյունքը ադ է։ Հանցնեցին 7 շրջանները, ցերք քաշած են Նախիջևանեն, հանցնեցին Արցախը, վարչական մարդիկ ասել, որ ոչ, հանցնված է, Արցախը հանցնած են Ադրբեջանին, չեն ասել, որ Հայաստան Արցախի անկախության մասին չեն խոսիր, կխոսին Արցախի ժողովրդի ինքնորոշման կամ Արցախի ժողովրդի իրավունքներում, նույնը չեն ասեր Արցախահայության։ Հայրենիք բարը Հայաստանի մեջ չի կործածվիր։ Միթե Աստծոր համար հայությունը ցեղասպանության ենթարկվեցավ։ Ինչու համար քանի մի միլիոն ռուսահայերը, ավելի ճիշտ ռուսաստանափնակ հայերը չեն օգտագործվիր Հայաստանի առաջնորդության համար, ինչու համար իրենց քաղաքացիություն չդրվիր, ինչու համար Ռուսաստանի մեջ Հայաստանի կառավարությունը չի պահանջել, որ հայկական դպրոցները լան ակտիվով, որ ռուսեր ունին Հայաստանի մեջ։ Ինչու լրած են, բարդվածը գլրե, բարդվածը գենթարգվի, բարդվածը գզիչի, Հայաստանը որպեսի չի զիչի, բետ չէ բարդվի, որպեսի չէ բարդվի, Սպրկահայը պիտի ներգրավե իր կառավարական գազմի մեջ։ Սպրկահայը պիտի դեղավորե Հայաստանի մեջ այն ասիճան, որ ցերներոցության մասը իրենց հանձնվի։ Աթամատակորձության, բժշկության, ոսկերչության, արևդուրի, երկրագործության, ակուսներու ձևավորման,
արհեստական իմացականության, արհեստակ իրական մարզերու մեջ, հազարավոր մարզեր կան, որ սպիրկը հայ է, մասնակիտացած է, եւ այդ մասնակիտությունը կծառայեցնե օդար երկիրներուն, ոմանք գցեն սպիրկը հայը դարբերը, լավ եթալ գցեն քու թրացիտ արեմը դահայ ծակում ունի, անադարբերը, ձնածը մուշ, Երզուրում, Վան, Արաբդիր, Սալմաստ, Այնտապ, Հաջին, Սիս, Հայաստան եկած են ժամանակի ինացոնք որպես որբ կամ ներկախտող, դեղացի բետական մարդիկ բիսեն ասոնք ինտեգրացված են, սոսկարի պարմա, ադելի, զազրելի, հայմը որ իր հայրենիքը գուկա, չի են տակ, չի են թեր գգրվիր, գդեղավորվի, օդարը ինտեգրվի, հայը չինտեգրվիր, ադոր մեջի, սպիրկայի մեջ, հայը ավելի զորավոր է, քան թե ամուր ծնած է Հայաստանի մեջ, ինչս էլ ինտեգրվի, բարերը ճկրիտ գործածեցեք, եւ մի նախադեպ սպիրկային. Արժանապատվությունը հայուն մեծակույն արժեքն է, Արցախը, ինչի վերածեցիք, Արցախը վերածեցիք Ադրբեջանի նահանգիմը, ամբոր գսե չտիտակ չեն, թոգա ինձի պաստե, Արցախը պետք էր միացվեր Հայաստանին, ձեր անփութությամբ, անհոգությամբ, անհերադեցությամբ, անասկացիրությամբ, անասկադիրությամբ Արցախը հաց վիճակի ասուցիք, 1920-ին քերբեդություններու խաղաղության համաժողովի խորհուրդը որոշեց, որ միացյալ Հայաստանին պիտի հատկացվի 162,000 քառակուսի կիլոմետր, որում մեջ ներգրավված էր Ուիլսոնյան Հայաստանը, 102,000 քառակուսի կիլոմետր, ներկայիս Հայաստանը, յոթ շրջանները, Արցախը կամ Ղարաբաղը, Լեռնային եւ Թաշտային, Արձվաչենը, ուրիշ նահանգ ունալ գա, եւ Նախիջևանը, ինչ մնացած էի ներկայից, վարչապետը գցե 29,800 քառակուսի կիլոմետր, Ալիևը գցե 29,000, Եվ Ալիևը վերածեց 29,000-ի, ինչ կնե ներկա վարչագարկը, ոչինչ, ելույթ կունենան գիսաբաբանցուն, խարխափուն, բարեր կպնդրեն, որ բացատրեն, բացատրելիք չի կա, պատերազմի մեջ բարդված վարչագարկը պետք է հեռանա, որպեսի նոր ուժեր կան, որպեսի սպիրկի ներուժը Հայաստան ներթափանց է, ուրիշ ելք չունի հայությունը, կամ միասնություն պիտի լա, սպիրկ Հայաստան Արցախ, կամ էլ պիտի քայքայվի,
Ներգա ընթացքը թեպի քայքայում է։ Բոլոր հայերու սրդերեն արյուն գողոցի։ Արյունակամ գլան։ Արժանապատվությունն գործուն ծուցածեն։ Ալհաբարդություն չունին։ Որովի դեպ Ադրբեջանի պես անջարակ երգրեմը ոտնագողվեցան։ Ոտնագողվեցան, որովի դեպ Հայաստանի 30 տարվա վարչակարգը իր պաշտոնը չկատարեց։ Հայկականությունը, հայկական ուժերը չհավաքեց Հայաստանի մեջ։ Ուզեցին իրենք 3 միլիոնով ամեն ինչ վայելել։ Իրականության մեջ ատրին։ Թողյակներ, ճամփորդություններ, արույցը վակր ցուցադրելով, աստին անդին օթանավով որսորդության երթալով։ Հացպաները գցեմ, որով դեպ ես ապրած եմ, 30 անգամի ավելի եկած եմ Հայաստան, 1987-ին վեր, գրեթե ամեն տարի, տեսած եմ առանց կոշիկի դպրոցական հայ երեխա, մյուս կողմը տեսած եմ, որ բալատներու մեջ ոսկի է վարդեր նվեր գուտան, թյուրերու։ Հաց եղաց Հայաստանը, ներգայից ալ տարբեր տեսակետով։ Արցախը լքված է, վարչագարքը լքած է, հասոր թարմանում պետք է, ներգա ընթացքով չի կատարվիր, վարչագարքը պիտի փոխվի, դամ իրենք պիտի փոխեն ինքնին, և որոշանցի քերանան ուրիշներ ձևավորվին, և սպիրքը ներկրավվի պետական պաշտոններուն, փող վարչապետեն, մինչև փոխնախարարները, և խորհրդարանի գրեթե գեսը, ընթացքով է, որ հաջորդ 4-5 տարիներուն, կամ ամենից շատ 10 տարիներուն Հայաստան ամբիցի ռազմական, արդյունաբերական, ստեղծագործական երկիր կդառնա, որ ամենը գնստին սեղանու շուրջ հարկանքով, և ոչ թե արհամարհանքով։ Ադե որ հայը գուզե, ադե որ գուզե սպիրկը հայը Հայաստան գալով հբարձանա, և ոչ թե քաղաք հեռանա։ Ինչու համար Արցախը հայը սովի պիտմատնվի, շրջապակվի, Փերձորը հանձնվի, Աղավնոն հանձնվի։ Ինչու? Որովհետև աբիգար անգարող անհերադես վարչակարգ ունեցել ենք։ Իրենք սիրեն գնան նկատել, որ ամենակարող են, անսխալական են, ամենի ճիշտ կնեն, բայց ճիշտ ուղիղ դրամատրող անցիկ պիտի վճրեն, թե իրեն ծրածնին սխալ է կամ ճիշտ է։ Երբ որդում բարդականություն գահանցնեց մեկումը, և ադի ճիշտ օրեն չի կատարեր, իր պաշտոնյան կհերացնես, նույն պետական պաշտոնյան։ Վարչապետը ընդրված է ժողովրդի կողմը, և որ ժողովուրդը ընտրադառնա, որ ադ անձը իրեն հանձնված պաշտոնը գարքին չի կատարեր, ասկադիրություն չներ, հայրենադիրություն չներ, ուրեմն պետք է հերացվի։
ուրիշ ելք չկա անձնական հարց չի ասի բարդավորության պատասխանատվության հարց է մենք ազգ ենք գեսեն նվազը Հայաստան երկու երրորդը սպյուրք սպյուրքահայը ներկայիս ինձ ինչպես կսկսա արդյոք աս վարչակազմի անցիկ նստած են գեշյամը մտածած են վերլուծած են խորտացած են կամ ասեն անոնք օդար երկրացի են անդես ենք անդեսելով հարցը չլուծվիր բեդական մարդիկ վերենցած պատասխանատվություն պիտի սկան հայության հայության մեկ մասը Հայաստան է մեկ մասը Սպիրկ է եթե այդ պատասխանատվությունը չսկան ուրեմն վայ մերիցի մենք պետք է վեր գնանք ձունգի եկած ենք չոքած ենք որպեսի գարենանք մենք ոտքի ելալ, Հայաստանը հայ է մանավանդ, բիդի հայց է սպիրկ հայեն, որ ծերքեն պրնե և պարցրացնե, ադ է իրականությունը, անցնական հարցեր չեն ասոնք, ոչալ նվաստացումի հարցը, անցյան անգամսի կգրկնեմ, Կսե Բեշիկտաշլիան, եղբայր ենք մենք, որ մրրգավ էինք զատված, աս մրրիգը առաջին եղավ հայոց ցեղասպանությունը, երկրորդը եղավ Ադրբեջանա-Հայաստան պատերազմը, ուրեմն եղբայրորեն ներգավարչագարկը պիտի փոխի իր սահմանադրությունը, Եվ սպյուրքահային գարելություն տա, որ իր ծերքը երգարե Հայաստանցիին, որպեսի գարենա ոտքի գնալ և թիմագայայել թե Թուրքիին և թե Ադրբեջանցիին։ Ազգերի վրա գնամ և հաջորդաբար գշ ուրիշ նյութի մասին կխոսի հայոց ցեղասպանության մասին։ Սրեցուն։